Բարձրացած ժամը 18-ն է, դուք դիտում եք Մամբեն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Եվ այսպես Թբիլիսի քաղաքային դատարանը ոստիկանի սպանության գործով որպես խափանման միջոց ազատազրկման է դատապարտել ներքին գործերի նախարարության կադրային կանոնադրության վարչության աշխատակից Գյորգի Մղեբրիշվիլին, որը մեղադրվում է ոստիկանության հետախույզների գլխավոր վարչության պետ Ալեքսանդր Շեխելաձեի սպանության մեջ։ Հիշեցնենք, որ սպանությունը տեղի է ունեցել հունվարի 8-ին մեղադրյալի բնակարանում։ Սպանությանը նախորդել է վիճաբանություն։ Օրվա կարևորույթ թեմայի մասին Վրաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել Բուկ հակաօթային պաշտպանության համակարգերի եւ ջավելինների վերաբերյալ։ Ինչպես պարզաբանում են նախարարությունից տեղեկությունն այն մասին, որ Ուկրաինան Վրաստանին անվճար Բուկ հակաօթային պաշտպանության համակարգեր է հանձնել, չի համապատասխանում իրականությանը։ Սեփական հաղորդում գրությունների համաձայն 2017 թվականին ԱՄՆ-ից ջավելին հակատանկային համակարգերի գնման համար վճարվել են 10 միլիոնավոր դոլարներ։ Նույն հայտարարության մեջ ասվում է, որ Վրաստանը հաստատակամորեն շարունակում է հումանիտար եւ քաղաքական աջակցությունն Ուկրաինային ելով սեփական հնարավորություններից։ Հիշեցնենք, որ երեք ուկրաինական լրատվամիջոցները հրապարակել էին Վրաստանում Ուկրաինայի դեսպանի հանձնակատար Անդրեյ Կասյանովի նամակը, որում նա գրել էր, որ Ուկրաինան պահանջում է վերադարձնել 2008 թվականին Վրաստանին փոխանցված Բուկ համակարգերը։ Վրաստանում Ուկրաինայի դեսպանի հանձնակատար Անդրեյ Կասյանովը Վրաստանի կառավարությունից պահանջում է վերադարձնել 2008 թվականի պատերազմի ժամանակ հանձնված Բուկ համակարգերը եւ պետությունների կողմից Վրաստանին տրված Ջավելին հակատանկային համակարգերը։ Կասյանովը պարզաբանել է, որ հարցը համաձայնեցվել է նաեւ Բայդենի վարչակազմի հետ, թեև Վրաստանի կառավարությունը կտրապականապես հրաժարվել է օգնել։ Սոցիալական էջում տարածված աուդիո ձայնագրությունում, որի իսկությունը չի հաստատվել, նախկին նախագահի մասին խոսում է ազգային շարժման գործող նախագահ Նիկա Մելիան։ Ըստ նյութի, նա վիրավորական խոսքերով է հիշատակում Միխայել Սակաշուն և ՄԱՆ-ը նշում նրա կողմից շանտաժի մասին։ Ամենայն հավանականությամբ Նիկա Մելիան ասում է, որ նախկին նախագահն իրենից պահանջել է հրաժարվել պատգամավորի պաշտոնից, մանդատից։ Հրապարակված արձանագրությունը վկայում է, որ այն արվել է 2021 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից առաջ։ Չհաստատված աուդիո ձայնագրությանն անդրադարձել են ազգային շարժման անդամները։ Այնինչ ես տեսնում եմ սոցիալական էջերում, ճահիճ է եւ զզվելի, սրանից ավելի մեծ նողկալիություն չկա։ Հենց դրա համար եմ պայքարում Իվանիշվիլու դեմ, գրել է Խատիա Դեկանոիձել։ Լևան Խաբեյշվին էլ այն անվանել է ռուսական երազանքի ձեռագիր եւ կոչ արել իր կոմունակիստերին չտարածել ձայնագրությունը եւ թողնել այն առանց արձագանքի։ Միացյալ ազգային շարժման նախագահի թեկնածու Գյորգի Մումլաձեի խոսքով Նիկա Մելիան համագործակցում է այսպես կոչված տրոլ բոտերի հետ, ինչն իր համար նորություն չէ։ Գյորգի Մումլաձեն Facebook-յան իր էջում գրել է, որ անձամբ իր մասին մի քանի կեղծ լուր է տարածվել։ Քաղաքական սպեկտրը գնահատում է սոցիալական էջում տարածված աուդիո ձայնագրությունը։ Քաղաքական գործիչների մի մասը նշում է, որ չի կարելի պայքարել գաղտնի ձայնագրություններով, սակայն տարբեր է այն հարցի պատասխանը, թե ով կարող է հրապարակել դա։ Ի տարբերություն Նիկա Մելիայի կողմնակիցների, ովքեր մինչ այժմ չհաստատված փաստաթղթի տարածումը կապում են Լևային Խաբեյշվիլու կողմնակից Վանո Մերաբիշվիլու հետ, իսկ Շինարարի ռազմավարությունը կարծում է, որ ձայնագրությունը կարող է տարածվել իշխող կուսակցության կողմից։ Վրացական երազանքի ներկայացուցիչների խոսքով ազգային շարժումը չի դավաճանում հին ավանդույթին եւ այժմ գաղտնի ձայնագրություններով պայքարում են կուսակցության ներսում։ Իսկ Թակո Չարկովյանին, որն ազգային շարժմանը խորհուրդ է տալիս ժամանակին ընտրել նոր նախագահին, հնարավանություն չի տալիս ձայնագրությունների տարածմանը, սակայն ասում են, որ Միխայել Սակաշուն մասին նման խոսակցություններ անձամբ լսել Նիկա Մելիայից։ Իսկ այժմ միջազգային լրահոսից Ուկրաինայում պատերազմի 321-րդ օրն է։ Ռուս բռնազավթիչները շարունակում են ռոբակոծել ուկրաինական քաղաքները։ Ուկրաինայի պաշտպանության ուժերը վերջին մեկ օրվա ընթացքում հետընմղել հարձակում Լուգանսկի և Դոնեցկի շրջանների 13 բնակավայրերի վրա։ Հակառակորդը հարձակվում է 3 ուղությամբ՝ Բախմուտ, Ավդեևկա և Լիման։ Ուկրաինայի նախագահի Գրասենյակի հաղորդմամբ ուշ երեկոյան բռնազավթիչները հարթիրակոծել են Կրամատորսկը, որի հետևանքով զոհվել է 2 մարդ, իսկ Խերսոնի բնակելի թաղամասի գնդակոծության հետևանքով զոհվել է 1 քաղաքացի։ Սրա հետ մեկտեղ Լուգանսկի շրջանի ղեկավարությունը հայտնում է, որ ռուսական ուժերն ինտենսիվ կերպով ռոբակոծում են Նևսկոյե գյուղը։ Նախորդ օրվա ընթացքում նշված գյուղում զոհվել է 2 և վիրավորվել 2 խաղ բնակիչ։ Սումի թաղամասը ևս ինտենսիվորեն ռոբակոծվում է։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունից նշել են, որ բռնազավթիչները նոր հզոր գրոհ են սկսել Սոլեդար քաղաքի ուղությամբ։
Ucrainei nahagan ira menoria tesa ugarzum khosere nev solidari ugutiam rusakan ujeri aravelaguin kentronatsman masin Volodymyr Zelenskoy khoskov solidaru marvervel en grete bolor shenkere ast Ukrainei nahagahi inka razmakani hramanatarneri et knarkela iravichaka Donetski yev Luganski marzum vorpes razmachakati amenatej ugutyuner na nshel e Bakhmut solidara Kremenayan nahagahi hagortman ukrainatsi zimborakanere shutov nor sparazinutyun u tekhnika kstanan arevmtian gortsenkernerits. Այսօր կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ հապգզորավարժությունները Հայաստանում անցկացնելը այս իրավիճակում նպատակահարմար չէ Երևանի համար։ Անդրադառնալով դիտարկմանը, որ հապգզորավարժությունները սպառնալիք կլիներ թուրք-ադրբեջանական տանդեմի համար եւ այդ պատճառով է Երևանը հրաժարվել դրանից, վարչապետը ներկայացրել է հնարավոր ռիսկերը, նշելով հապգ վրա հույս տնում ենք, այլ բան, որ հապգը կարող է հուսախապանել։ Վերադառնալով Վրաստան ազգային վիճակագրական ծառայությունն ամփոփել է 2022 թվականը եւ ներկայացրել հաջորդ տարվա ծրագրերը։ Արդյունքների համաձայն վերջին 11 ամիսներին երկրում տնտեսությունն աճել է միջինը 10%-ով։ Տնտեսական աճին իհապես նպաստել են տրանսպորտի, պահեստավորման, էներգետիկայի, շինարարության եւ զբոսաշրջության ոլորտները։ Ըստ գերատեսչության 2022 թվականին արտահանումը նույնպես աճել է եւ հասել ռեկորդային մակարդակի։ Տարին ամփոփելիս անդրադարձ է կատարվել նաեւ գնաճին, որը կազմել է 9.8%։ Զուգընթաց աճել է նաև օտարերկրյա ուղղակի ներդրումները։ Եվ այս օրվան վերջում եղանակի տեսություն, օդերևութաբանների կանխատեսմամբ առաջիկա մի քանի օրերին Հանրապետության ողջ տարածքում օդի ջերմաստիճանը նշանակալիորեն կնվազի։ Առաջիկա 3 օրերին մայրաքաղաքում սպասվում է ձյուն, իսկ հունվարի 13-ից եղանակը կբարելավի, ինչպես արևմտյան, այնպես էլ արևելյան Վրաստանում։ Այժմ մենք նախատեսել ենք այսքանը, եթերում կլինեն գլխավոր թվարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։